Հորդին իմ շատ սիրելի հետևորդներ, իմ հուսով եմ բոլոր լավ եք։ Ես նույնպես լավ եմ, շատ հատոր է արդեն մեզ մոտ, օգոստոսի 31-ն է, նախաճաշ, ճաշ, արդեն անցել է, կերել ենք, տան գործեր եմ արել, և հիմա գնում ենք մեզ մոտիկ մի քաղաք, որտեղ մենք միասին հաճախ ենք եղել, ռոնք են գնում, ռոնք, այսպես ասեմ, առևտրի կենտրոն, տեսնենք ինչ նորություններ կան, ինչեր կան, և ժամանակ անցկացնենք նաև ինչ-մի չէ, երկար ժամանակ է չենք եղել այդեղ, Կարեն արդեն սպասում է, ես դուրս գամ, դա գնացինք։ Արդեն եկանք, ասանք, այս քաղաքը շատ հաճելի փոքր քաղաք է, բայց մեծ առևտրի կենտրոն ունի, հիմնականում ժամանակ են շատերը գալիս անցկացնում, չնայած արդեն նոր ուսումնական տարվա նախորդ օրերն են, մարդիկ երևի գլումներ դեռ ունեն անելու։ Մենք էլ պատտվենք, տեսնենք ինչեր կան, լավ ծեղջեր, եթե լինեն գնումներ կանենք, այսպես կպատտվենք։ Դե սկսեցինք խանութներ մտնելը սիրելիներ, տեսեք ինչքան հսկա առևտրի կենտրոն է, երբեմն այդպես փոքրիկ կարերով են իրենք նաև տեղաշարժում մարդկանց։ Առաջին խանութը, որ մշտապես ինձ գրավում է, դեմախ կնդվուն է, որտեղ շատ-շատ ֆիրմաների հագուստ են ներկայացնում, բայց մտնելով խոշ հիաստապություն ու տխրություն ապրեցի, աշխատողից իմացա, որ խանութը շուտով փակվում է։ Եվ շատ-շատ անգամներ ինձ նամակներ էր եկել այս խանութից, ուրեմն իրոք փակվում է, տխրեցրեց սա ինձ, տեսեք ինչքան քիչ տեսականի է մնացել, և համարներն էլ իմ համարները չէր, հիմնականում շատ փոքր համարներ են մնացել, վատ է, շատ վատ է, այստեղ գները մատչելի էին դինում, և զեղջեր ավելի հաճախ էին դինում, ցավալի է։ Պաստորեն այդ խանութը փակվում է, շատ վատ էր, որ փակվում է, ասեց առևտուր չկա, երևի ժողովրդի մեծ մասը ինտերնետից են գնումներ անում, կամ էլ դե թանկ է, ինչ է, չգիտեմ, ափսոսացի այդ խանութից շատ էի օգտվում։ Ռոնկում է գտնում նաև Բեսոն կոշիկի սրահը, շատ մեծ սրահ է, այստեղ ներկայացված է եվրոպական բոլոր ապրանքանիշերը, ընտրության լայն հնարավորություն կա, հիմնականում կաշի են կոշիկները, մեծամասամբ, և պայուսակների տեսականի կա, հողա թափերի տեսականի կա, ամեն ինչ նորություններ, իհարկե զեղջեր լինում են, բայց ավելի շատ քիչ զեղջեր, գներն էլ էլի մատչելի են, հատկապես ոչ ֆրանսիական կոշիկների գները ավելի մատչելի են, նաև պայուսակների, իսկ որը որ ֆրանսիական է շատ թանկ է, տեսեք ինչքան անուշ կանաչ պայուսակ էր, շատ սիրուն էր, ձևն էլ դուրս եկավ, տեսնենք ինչ արժե, կարողանում ենք գինը գտնել, թե ոչ, ահա շրջեմ, շրջեցինք, և 60 եվրո, թարս կարդացի, տեսնում եք, ահա, տարբեր մոդելների, տարբեր ձևերի, տարբեր կաշիների, կտորների պայուսակներ են, իրեն գեղեցիկ դասավորում են, ահա, սրանք էլ այս գույներով, այս կողմում էլ էլի մեծ պայուսակներ կան, դե մեծ պայուսակները մոդա են արդեն, անընդհատ ձեզ ասել եմ։ Իդեպ կան, չէ շատ շատ ապրանքներ են լցված բոլոր խանութներում, բայց մի հատ սենց սրտամոտ բան չեմ գտնում, դրա համար երևի ինձ նման մարդիկ չեն գտնում, առևտուր չի լինում և ստիպված փակվում են, սա էլ հողաթափերի բաժինն է, տարբեր ձևի կանացի բաժինն է, իդեպ մենք փտրում ենք Կարենի համար հողաթափեր, սրանցից ես գնել եմ անցած տարի, ձմռան նախաշեմին ես երևի կգամ էլի էստեղ կամ մեկ ուրիշ հողաթափերի խանութ ձմռային հողաթափեր գնելու։ Շատ-շատ տեսականի կան, թողաթափերը զեղջեր չեն լինում, որ դուք տեսնում եք ենտեղ 5 եվրո գրած, դրանք շատ ստիշ չգիտեմ ինչեր են։ Ահա, տարբեր տիպի, որը կաշի է, որի ներսն է կաշի, որի արտաքին հատվածն է կաշի, և այս տարվա մոդայի կոշիկները պրակտիկ, հարմար,
տեսականիներ են, որը որ ես տամաղիսում ձեզ ցույց եմ տվել։ Ի դեպ, այս սրահում տամաղիսի կոշիկներ են միշտ ցուցադրում եւ ավելի մատչելի, քան հենց բուն տամաղիս խանութում, որտեղ միշտ մենք լինում ենք։ Եթե կհիշեք, վերջին անգամ գնում են տեղից արեցի, նմանատիպ կոշիկ վերցրեցի եւ արդեն բոկոցիկ եմ վերցրել, որը երեկվա վլոգում ձեզ արդեն ցուցադրեցի։ Ահա, շատ հարմար կոշիկներ են տարբեր ձևերի, չնչին տարբերությամբ, ինչ որտեղ եւ սպորտայինին նմանացված, տեսեք, թեթև, ովքեր սպորտային ոչ ավելի են գերադասում, նմանատիպ էլի, նրանք էլ նախապատվությունը դրանք են տալիս։ Դե, բան չգնացինք, դուրս եկանք, մտանք հաջորդ խանութը, որը խառնված էր այդպես տարբեր ֆիրմաների հավաքած մի խանութում, հիմնականում այստեղ Armand-Thierry-ն էր, բայց լարի ուրիշ տեսականի է, ես ձեզ ասեմ, որ տարբեր քաղաքներում տարբեր տեսականի է լինում, եւ այս փոքր քաղաքներում ավելի մատչելի են լինում։ Ես օրինակ ձեզ հետ կարծեմ նախորդ վլոգում էր, կամ երբ մտանք Armand-Thierry-ի, էլի գնում արեցի, եթե հիշում եք, հիմա ինչ որ ես տեսել եմ մեր քաղաքում, այստեղ չգտա։ Ես մտածում էի շալվար կարող եմ գտնեմ, բայց չեղավ։ Սա էլ Սելյոն ենք մտել տղամարդկանց խանութը, այստեղից էլ ընդհանուր շալվար ենք նայում, թեթև, այդպես երկար ամառային հով եւ նման վերև, որպիսի ռուբաշկի, այսպես ասեմ, ես վերնաշապիկ եմ ասում, դրանց տարբերությունը կասեմ որն է Կարենի համար, բայց չգտանք։ Հիմա մտանք հաջորդ կոշիկի սրահը, այստեղ նույնպես լայն տեսականի կա, սա ֆրանսիական ապրանքանիշ է, մեր 5 քաղաքում կար մի ժամանակ, հիմա հանել են։ Այստեղ ավելի շատ հանդիպում են ոչ կաշվե կոշիկներ եւ ամեն ինչը ավելի մատչելի է։ Հողաթափերի բաժին կա, հիմա առաջ գնամ, տեսնեմ, կգտնենք որևէ բան, թե ոչ։ Տեսեք, նմանատիպ կոշիկներ են բոլորը։ Ահա, գտա տղամարդկանց բաժնում հողաթափերի, տեսեք, ինչ լայն տեսականի կա։ Հիմա ես կընտրեմ որևէ մեկը Կարենի համար, կփորձենք նոր։ Արդեն առաջ շարժվեցինք սրճարան եւ այստեղ էլ Էդիսակ պայուսակների խանութը նորից, դե բնականաբար պիտի մտնեմ։ Դուք էլ մտեք ինձ հետ եւ տեսեք այստեղ ինչ տեսականի կա, ամեն գների, ամեն ձևի։ Զեղչեր այդքան էլ դե չկա, զեղչված չեն լինում։ Էդիսակում իմիջի այլոց հազվադեպ են զեղչեր լինում։ Իրենք ավելի ոգևորում են, եթե 5 անգամ գնումներ անես, 5-րդից հետո արդեն բոնուսներ ես ունենում, եւ որևէ բան, եթե զեղչված չէ, ուզում ես գնել, նոր այդ դեպքում դու զեղչից օգտվում ես։ Իհարկե, եթե զեղչված է լինում, բնականաբար ելի իրավունք ունես զեղչով որևէ բան գնելու։ Հիմնական զեղչերը տարին 2 անգամ է լինում, ձմռանը եւ ամռանը։ Բայց այս Էդիսակում կար կոշիկների լայն ընտրանի նույնպես, ճամպրուկների մեծ տեսականի կար, շատ բաներ կային, շատ ավելի մեծ սրահ էր, քան մեզ մոտի խանութը։ Իհարկե, միայն դա չէ իր քաղաքում, տարբեր մեծ հիպերմարկետներում, կարծեմ Օշանում էլ կա, բայց տարածքը ավելի փոքր է, քան քաղաքի կենտրոնին է։ Իսա հսկայական տարածք էր զբաղեցնում, եթե երբևէ չեք եղել, կարող եք գնալ եւ նայել։ Դե արդեն նստեցինք, սուրճի ժամն է, շատ քայլեցինք։ Դու շուտ եք փակի։ Բայ։ Մի քիչ հանգստանանք ժողովրդան։ Ավոր մեծ է այս կենտրոնը, բայց ցավոք շատ խանութներ, որի համար որ ես միշտ եկել եմ այս քաղաքը, փակվում են։ Մի քանիսն էին փակվում, մենակ այդ նախկին դովյաններ, հետո վերնագիրը փոխեցին, դեմարկ է ընդվում։ Հիմա էլ արդեն փակում են եւ բոլոր տեղերը, Վիլնով դասկինը, Անգլոինը եւ այսպես
լավ չի։ Բոլոր ֆիրմաների բուտիկները այստեղ կար ու ավելի մատչելի էր, քան նույն բուտիկները փխենտանում էին։ Ափսոս։ Շատ հոգնել ենք, հիմա նստել ենք, սուրճ ենք խմում, հանգստանանք եւ շարունակենք այս նույն առևտրի կենտրոնը ուսումնասիրել։ Մի փոքրիկ գնում արեցինք տանը, ցույց կտամ ինչ են գնել։ Իսկ հիմա վայելում ենք մեր սուրճը, շատ համեղ սուրճ է Միչայլոց։ Եվ այստեղից էլ հաց կգնենք, Անժեի այդ խանութի մոտ ենք, երևի հաց կգնենք կամ պատտվելիս, մի հատ էլ էլի խանութներ կար, կպատտվենք, հետ գալիս արդեն կգանք, հաց կվերցնենք ու կգնանք արդեն, ժամը 5 անց կես է, տեսեք օրը ինչպես անցավ։ Հələ որ այդ խանութները փակված չլինեին, էլի խանութում կլինեին, ինչ-որ բան ընտրելիս։ Մի խոսքով, կհանդիպենք մի քիչ ուշ։ Հաջորդ կանգառը Ստոկոմանի կոչվող խանութն է, որտեղ բոլոր ֆիրմային ապրանքները շատ ավելի մատչելի գներով վաճառվում են։ Երուզերը այստեղ ավելի շատ էր, դպրոցական պարագաներ էլ կային, ամեն ինչ տան համար, հագուստներ եւ նաեւ քիմիական նյութեր տունը մաքրելու, մի խոսքով պայուսակներ, սննդամթեր, հիգենայի պարագաններ, ամեն ինչ, ինչ որ պատկերացնում եք, այստեղ այդ բոլորը մի տեղում էր հավաքված, ավելի նախ հեշտ հնարավորություն է գնումներ կատարելու համար, բացի այդ դե մատչելի է ավելի, քան մյուս խանութներում։ Ահա, տեսեք, նույնիսկ կահույքի մասեր էլ կան, միջանցքի էսպես, վերմակներ, ամեն ինչ, ժորջան, հայելիներ, ինչ որ ձեր մտքով անցնում է, այս խանութում կա։ Զեղչված խանութ է բավականին, շատ առևտրականներ գալիս են այստեղից, շատ բաներ գնում, տանում իրենց խանութներում, ավել գնով վաճառում։ Միջանցքի համար մենք սա նայեցինք, այս կախիչը, ոգևորվեցինք սկզբում, հետո տատանվեցինք, մտածելով ուրիշ խանութում կնայենք, եթե չլինի, եթե սա էլ մնացած լինի, կգանք։ Տեսեք ինչքան մեծ սրա է, տղամարդկանց, կանանց, երեխաների բաժիններ առանձնացված։ Մի խոսքով այս ամբողջը մի լավ պատտվեցինք։ Վերջո ջան, արդեն ավարտվեց մեր օրը ղոնքում, որոշ գնումներ արեցինք, տանը ցույց կտամ, հիմա էլ գնում եմ մեքենա նստեմ։ Շատ լավ եղանակ է, արևը անցել է արդեն, շուտով ժամը 7-ը կլինի, տեսեք ինչքան հետաքրքիր է երկնակամարը, հիմա շրջեմ, դուք էլ նայեք ու արդեն կհանդիպենք տանը։ Հիացեք ինձ հետ մայրամուտի այս շքեղ գույներով, չգիտեմ ձեզ ինչպես է երևում, բայց այդ մուկ ամպի եզրերով բացվել է շատ գեղեցիկ պայծառ գույն երկնակամարում, հրաշք է պարզապես։ Առաջ շարժվեցինք, տեսեք ինչքոն շատ առատ է կանաչը, գեղեցիկ է ամեն դեպքում, պետք է մարդ հիանա անընդհատ բնությունով, եթե դու դեռ կարողանում ես հիանալ, նշանակում է շատ լավ է, բայց ճանապարհին որոշեցինք մտնել այս Ռուբե քաղաքը, որը նախկինում շատ մեծ արդյունաբերական կենտրոն է եւ այստեղ էլի շատ խանութներ կան ու մատչելի գներ են։ Գնումներ արեցինք, արդեն տանն ենք, ցույց տամ ձեզ Կարենի հողաթափերը, տեսեք ինչքան լավ հողաթափ է, 15 եվրո, 14.99, հարմար է շատ, իհարկե այնտեղ փորձեցինք, նախկինում տեղերը չգիտեի, միշտ Հայաստանից էի բերում, հիմա արդեն շատ բաների տեղեր գիտեմ։ Ահա Ստոկոմանի գնաց իմ ապրանքները, այս սոսինձը ճուտոյիս եմ նվիրելու, որովհետև անցած տարի սոսինձի պրոբլեմ էր միշտ լինում, տանից էի ես տանում, ահա տեսեք, գուլպաներ, սա էլ ջեռոցի համար տապակը բռնելու, սև շոկոլադ վերցրեցինք, սա Կարեն աշխատանքի կտանի, և ես շամպունից վերցրեցի, երբեք չեմ փորձել, կփորձեմ կասեմ, որ ակը լավն է, թե վատն է, ահա։ Բարի կիրակի սիրելի հետևորդներ, շուտով 5 անց կլինի, և ես սուրջ եմ խմում, ձեզ հետ միասին, և ուզում եմ ձեզ մի շատ հետաքրքիր բան ասել և հետո ներկայացնել նաև իմ գնումների մյուս մասը։ Երեկ ասեցի, որ
գնում ենք Ռուբե քաղաքը, Ռուբե քաղաքը մի ժամանակ լավ արդյունաբերական կենտրոն էր, որտեղ միշտ եվրոպայից են մարդիկ եկել աշխատանք փնտրելու։ Ամենաշատ ազգերից մեկը նաև պորտուգալացին է, իտալացին է, լեհն է, ովքեր Ֆրանսիային եկելու գալիս են աշխատանք որոնելու։ Եվ այս համայնքները շատ են այստեղ։ Դե բնականաբար հիմա էլ արդեն նախկին սովետական միության մարդիկ են գալիս Ֆրանսիա, եւ այսպես բազմազգ երկիր է դարձել Ֆրանսիան, ու դա սովորական բան է։ Ու պահպանվում է բոլորի իրավունքները հավասարապես։ Ինչու եմ սա շեշտում, որովհետև շատերի մոտ հարց է ցակում։ Այո, մարդիկ իրար հետ ապրում են խաղաղ, երկիրը բոլորին վերաբերում է անկախնանից դու փաստաթուղթ ունես, չունես, հավասար։ Դու հավասար իրավունքներ ունես։ Այսօր Հայաստանում սեպտեմբերի 1-ն են դիմավորում, որ միշտ տարիներ շարունակ, եթե սեպտեմբերի 1-ը համընկել է շաբաթ կամ կիրակի օրերի հետ, մենք գնացել ենք դպրոց, որի իրավունքը չունեինք եւ ոչ ոք իրավունք չուներ մեզ պարտադրելու շաբաթ կամ կիրակի օրը ոչ աշխատանքային օրը ներկայանալ աշխատանքի։ Եթե Ֆրանսիայում կիրակի օրը դու գնում ես աշխատանքի, ապա դու վճարում ես կրկնակի։ Իսկ Հայաստանում խախտում են անում։ Բոլոր ուսուցիչները այսօր եղել են դպրոցում առանց վարձատրվելու, ուրտ է մնաց կրկնակի վարձատրվելու։ Եվ աշխատողների իրավունքները մշտապես խախտվել են ու խախտվում են։ Հետաքրքիր է, մինչև երբ է շարունակվելու սա։ Արդյոք չկան իրոք աշխատող պրոֆ կազմակերպություններ, որոնք պաշտպանելու են աշխատողի իրավունքները։ Սիրելի ուսուցիչներ, տեր կանգնեք ձեր իրավունքներին։ Հիմա կասեք, բա ժամանակին դու որ գնացել ես, ինչի՞ չես պաշտպանել։ Այն ժամանակ ես այդքան էլ չեմ իմացել, որ կարելի է չգնալ, կամ մինչև Ֆրանսիա չեմ եկել, համեմատել եմ Ֆրանսիայում շատ բաներ եմ սովորել, հիմա նայում եմ ու այդ օրենքները գործում են Հայաստանում, գիտեմ, սակայն խախտումները շատ են։ Բայց այս մասին չեմ ուզում ձեզ ասել, սիրելիներս, ուզում եմ ձեզ մի շատ հետաքրքիր բան ասել։ Ոյ, ես ինչքան համեղ եմ։ Ռուբե քաղաքի մոտով անցնում էինք եւ այդտեղ կա թուրքական խանութ։ Մի ժամանակ հաճախ էին գնում, պատերազմից հետո չեն գնում, երևի մեկ անգամ են գնացել, երեկել, որ մոտով անցնում էինք, որոշեցինք մտնել, քանի որ այդ խանութում, բացի թուրքական ապրանքներից, աշխարհի բոլոր երկրների ապրանքները կա եւ չափազանց մատչելի։ Նույն խտացրած կաթը այդտեղ որ կա, այստեղ մեր քաղաքի ռուսական կամ հայկական խանութներում մինչև 70-80 սանտիմի տարբերություն կա, եթե ոչ 1 եվրոյի։ Դա սովորական բանն եմ ասում։ Բացի այն, բանջարեղենի եւ մրգերի համը, եթե Թուրքիայից է բերված, Հայաստանի համն ու հոտն է հիշեցնում։ Եվ իհարկե այդտեղ էլ կա հայկական լավաշ եւ հայկական որևէ տեսականի, եթե մարդ կա, այդ գործն է անում, հանձնում են։ Էնպես որ հավասարություն է այստեղ էլ տիրում, ռուսական ապրանքներ, ամեն ինչ կա։ Հիմա ես ցույց կտամ իմ առևտուրը, դուք կտեսնեք։ Սա էլ մեր այդ խանութից գնումները. Մուրաբաներ, ծմերուկ, մածուն երկու տեսակի, այս խտացրած կաթերը, ռուսական պեչենի արևածաղիկ, ահա այդ պանիրը իրենց, մարինադ վարունգի, սալոր, լավաշը եւ արդեն լոբի եւ ոսպ, արաբական են դրանք։ Բայց ինձ ամենաշատը զարմացրեց, երբ որ պանիրները նայում էի, նախ պանիր իրենք պենիր են ասում, բառը նույնն է, մի չնչին տարի տարբերությամբ, որը էլի շատ է զարմացում, շատ բառեր, որ մենք օգտագործում ենք, ինձ համար անհայտ է մնում։ Մենք ասում ենք դրանք մերն են, նրանք են վերցրել, նրանք էլ ասում են դե մերն է, դուք եք վերցրել։ Հնարավոր է 700 տարի իրենց հետ ապրել ենք, հնարավոր է իրենցից էլ վերցրած լինենք, չգիտեմ, բայց ամենաշատը զարմացրեց, տեսեք սա։ Ու շատիր նայեք, տել պենիրի, թել պանիր, այդպես եմ ես հասկանում։ Մենք թել պանիր ենք ասում, չէ հայերս, ու ամեն մարս իր ձևով է, համենայն դեպս թել պանիր։ Հիմա նորից ես թել բառն էլ է
թուրքերեն չեմ հասկանում։ Այս սա էր ինձ շատ անհանգստացում, դրա համար հիմա միացած ես, կիսվեցի իմ տպավորությամբ և կսպասեմ մեկնաբանություններին։ Իրոք իրականում շատ անհայտ բաներ կան և մտորելու տեղիք է տալիս։ Շատ բաներ կան, որ համապատասխանում է, դա արդեն դուք ինձնից լավ գիտեք, բայց դե որ հենց թել պանիր, դա շատ արդեն ինձ զարմացրեց։ Ահա որ շոք էր այսօր մեզ մոտ, պլյուս 32 ու մինչև 33, բայց ցավոք չկարողացանք ծով գնալ, քանի որ երեք գնացինք խանութ ու Կարենի ուսը դե գիտեք, որ ահա որ ցավում է, ավելի շատ ցավաց, և հիմա հնարավոր չէր քշել, գնանք հասնեինք ծով։ Ոչինչ, կդիմանանք ծով, շատ են գնացել։ Ամենալավ լուրը դե արդեն հանդիպումներ է վերցրել բժշկի հետ, բայց բժիշկը ասել է, որ գնա սկանանի, ոչ թե ռադիո, չգիտեմ ոնց ասեմ, հայերեն դավորն է, ռուսերեն երևի MRT-ն է, շերտավոր, որ ցույց տա, էլի, անպայման ասել է գնա դա նկարի, իսկ դա նկարելու համար հանդիպում էին տվել հոկտեմբերի 15-ին, տեսեք ինչքան ուշ են տվել, բայց ասել էր, եթե կկարողանաք որևէ տեղ գտնել ավելի շուտ անել, խնդիր չկա, կզանգեք, ես հանդիպումը իմ ավելի շուտ կտամ։ Մի խոսքով ամենալավը հենց դա է, որ գտել ենք սեպտեմբերի 5-ին մասնավոր մի հիվանդանոցում, մեր քաղաքին մոտիկ ուրիշ քաղաքում գտել ենք տեղ, հիմա 5-7 օրը Կարենը կգնա սկանկանի և արդեն վաղը ես կզանգեմ բժշկին, որպեսզի նա հանդիպումը արագացնի, ավելի առաջ բերի, իհարկե եթե տեղ ունենան, չնայած խոստացել, ասել է դուք գտեք շուտ տեղ, ես հանդիպումս առաջ կբերեմ։ Մի խոսքով լավ լուրը սա էր, որ տեսնենք թե ինչ կլինի, տեղ է նշանակել, շատերը թե ինձ գրում եք, այս տեղը թողմի, այն տեղը, որևէ տեղ այլևս չի օգնում, մի շատ լավ ուժեղ տեղ կա իզարգի, որ Կարենին նշանակել են, բացարձակ չի օգնում և կաֆեցին և չգիտեմ ինչեր, չի օգնում, ժողովրդյան շատ սրված է վիճակը։ Ինչևէ, այս պահին մեր անհանգստությունը դա է, որ կարողանանք շտապ հանդիպում վերցնենք և արդեն իմանանք ինչ ենք անում, վիրահատությունը ինչպես կարվի, ոնց կանցնի, մի խոսքով անհանգստացնող հարցերը դա են։ Այստեղ վաղը սկսվում է նոր ուսումնական տարի, սովորական ձևով, առանց շուկի, առանց այսօրվա տոնական որևէ բան անելու, եթե ինչ-որ բան կանեն վաղը երևի այդպես հավաքվելով կարողա դասեր չանեն, չգիտեմ, էլի չեմ եզրակացնի, եթե հաստատ չգիտեմ, ամեն դեպքում եղանակը լավ է, ահա որ շոք էր, ճաշ չեփեցի, որոշել էի մի համեղ ճաշ եփելու, նաև նկարել, բայց չեփեցի և ճաշին շոքից ելնելով ձմերուկ պարիրու հաց ընկերել։ Շատ լավ ձմերուկ էի ես ընտրելի, դեպ ինձ մոտ դա լավ է ստացվում։ Այդ 4 ոլոր եմ թրչել, ուզում եմ 4 ոլորով կոտլետ պատրաստել, եթե երեկոյան հատվածում մի քիչ հով ընկնի, ուրեմն այդ կոտլետները կանեմ, ոչինչ, թող մի քիչ ուշ լինի, բայց կանեմ, կպատրաստեմ, եթե ոչ, թող այդպես ջրի մեջ մնա լավ ուրճի, կամ կեփեմ, ուղակի չեմ պատրաստի երեկոյան, կեփեմ, իսկ կթողնեմ առավոտը մնացածը շաունակելու համար։ Սա էլ ոլորն է։ Առավոտյան այստեղ ավելի հով է լինում, քան երեկոյան։ Սա էլ ես պահ սիրելիներս, դե գնացինք երեկ եկանք, դուք արդեն տեսել եք տեսանյութի սկզբում, իրոք ես վատ եմ զգում, որ որև է մեկին նախրաժշտ եմ տալիս, կամ էլ որև է խանութ փակվում է, չգիտեմ, վրաս վատ է անդրադառնում, և այդ լավ խանութները, որ փակվում էին, մարդիկ ինտերնետից եմ երևի առևտրան, չնայած ֆրանսիական լավ կայքեր կան, այդտեղից ասել եմ Զալանդոն Կարենն եմ միշտ օգտվում, բայց այդ չինական անորակ սայտերից են հիմա դե հիմնականում մարդիկ օգտվում, կարծում եմ դա էլ է վնասում առևտրին, հետո մարդիկ ավելի շատ ալարում են տանից դուրս գալ, չէ, իրենց համարները հարմար է, նայում են ինտերնետով, պատվիրում են, իսկ իմ տեսակի մարդկանց համար ափսոս եմ, որ խանութները փակվում են, ես մինչև չգնամ, չնայեմ, չշոշապեմ, չհակնեմ, հազար ձևի տամ առնեմ, ես որևէ բան չեմ գնի։ Մի խոսքով էս էլ էսպես սիրելի հետևորդներ,
Սուրճս խմում եմ, ձեզ մի հետաքրքիր բան ասեմ, եթե դուք էլ սա օրի նման այսպես հեռախոսով, դե հիմա բոլորն են այդպես, էլ կոմպյուտերը չեն միացնում արդեն հեռախոսով, կարող եք թիակների այդ հատվածը բացել, այս նման դեպի էլաստիկ բաներով, այսպես բացած պահում եք, հետո կարելի է շրջել միջև, ներքև, հետո բարձրացնել եւ թիակները արդեն կաշխատեն։ Օրը մի քանի անգամ արեք, ամեն անգամ ձեզ մոտիվացնում եմ, մի սպորտային վարժություն օրվա մեջ պարտադիր արեք, շարժվեք շատ, կերեք քիչ, մի կերեք յուղոտ, քաղցր եւ աղի ուտելիքներ, տապակած սնունդ, կերեք շատ կանաչ գույնի բանջարեղեն, ավելի քիչ եփված, շոգեխաշված եւ այն ինչը պիտի, տապակեք գազօջախի վրա ձեթի մեջ, նույնը արեք ջեռոցում, առողջ սնվեք ժողովուրդ ջան։ Իհարկե նորից եմ հիշեցնում, բազմաթիվ սմուզիները անպայման ջրով բացեք, հետո խմեք։ Դե ինչ ասեմ, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք վաղը, լավ մնացեք, մա, պաչիկներս ուղում եմ բոլորիդ, ապրեք, որ դուք կաք, ապրեք, որ նայում եք իմ տեսանյութերը եւ ինձ մոտիվացնում եք ձեր գեղեցիկ մեկնաբանություններով։ Ցտեսություն։